դատավորի, այսպես ասած, չեմ կարող ասել, քանի որ ինքը ներկայանում է անընդհատ առանց պաշտպանի ու իր ամբողջ խնդիրը ինչ որ կայանում է, որ ինքը առանց պաշտպան չի կարող դատի մասնակցել։ Հենց մեղադրյալը։ Ամեն անգամ հանրային պաշտպան են տրամադրում, հանրային պաշտպանը չգիտես ինչու դատի մի օր մնացած հրաժարվում է։ Ու արդեն 3-7-րդ նիստն էր, էլի ինքը չներկայացավ, իր պաշտպանը չներկայացավ ու այսպես շարունակ։ Ինքը ձեր բողոքն այն է, որ դատական պրոցեսները ձգձգվում են եւ մինչեւ օրս այդ շիրմաքարի համար, այդ անբարոյական քայլի համար այդ անձը, գողը, այսպես ասած, չի ստանում իրեն արժանի պատիժը, դա է ձեր բողոքը։ Այո, ես ուզում եմ, որ այս հարցը շատ շուտ լուծվի, իմ գումարը հետ վերադարձվի, որովհետև ես այդ գումարը ինձ չեն օգնել, դա իմ տղայի մի ժամ ինքը այդ մեքենան չի վարել, մի ժամ առել է, գնացել է պոստեր ու զոհվել է։ Ես չեմ ուզում, որ ինքը վայելի այդ գումարը։ Իմ գումարը հետ վերադարձնեն, ինքն էլ պատժվի օրենքի խստությամբ, եթե կա այդ օրենքը։ Որ իմ գումարի մասին է։ Գումարը 12,000 ԱՄՆ դոլար։ Ինքը հրաժարվում է, ինքը ասում է՝ ես 6500-ն եմ վերցրել, որովհետև 6500-ը որ տրամադրել եմ, վկաներ են եղել, մնացածի ժամանակ մենակ եմ եղել տանը, որ պահի զանգել, ասել այսքան փող ա պետք քարի համար, տվել եմ։ Կանխիկով եմ վճարել, ունեմ փոքր գումարներ վճարած քարտով, իր աղջկա անունով քարտ կար, այդ քարտին եմ վճարել։ Ու ինքը պահից օգտվեց, այն պահից սկսեց ինձանից գումար տանելը, որ հասկացավ, որ ես խելագարված վիճակում եմ։ Իրան ինչքան պետք էր տարավ։ Իսկ իր պաշտպանին դատարան, այսպես ասած, բերելու լիազորություն, իրավասություն չունեն։ Պաշտպանը սկզբից որ իրան բերման ենթարկեցին, հետո ինչ որ ես իմացա, որ ինքը գրավի դիմաց իրան բաց են թողել, ես դա հիմա արդեն կճշտեմ, ես երեկ եմ իմացել։ Պաշտպանը ինչ որ հետո հրաժարվել է իրա գումարը չվճարելու համար, դիմեց դատարան, դատարանը հանրային պաշտպան խնդրեց, որ տրամադրեն, եկավ դատի օրը, նախ ինքը ներկայացավ էլի առանց պաշտպան, պատճառաբանելով, որ հունիսը հուլիսի հետ խառնել է, շփոթվել է, դրա համար պաշտպանին չի հասցրել զանգի, որ գան։ Հաջորդ նիստին եկավ առանց պաշտպան, ասեց, պաշտպանը էլի հրաժարվել է, նորից հանրային պաշտպան տրամադրեցին, եկավ հաջորդ նիստին, էլի ինքը եկավ մենակ, ասեց՝ տեղյակ չեմ իմ պաշտպանից, դատարանից զանգեցին, պաշտպանն ասեց՝ ես 10 օր առաջ իրան տեղեկացրել եմ, որ ես ձեր գործից հրաժարվում եմ։ Նորից ասեց՝ հանրային պաշտպան կտրամադրեն, երեկ նորից դատն էր, ինքը չներկայացավ, հանրային պաշտպանը զանգեցին, ասեց՝ ես չեմ հասցրել տեղեկացնեմ, որ չեմ գալիս։ Ու նորից դատը հետաձգեցին հունվարի 20։ Ու վստահ եմ, որ հունվարի 20-ին էլի ինչ որ պաշտպանի խնդիր ա լինելու, որովհետև շատ լավ ես գիտակցում եմ ինքը ինչի ա գնում։ Ինքը ուզում է հասնի նրան, որ գործը վաղեմության ժամկետ ունենա ու փակվի։ Բայց ես իրան դա թույլ չեմ տա, ես չեմ թողի, որ ինքը իմ երեխու արյան փողի վրա քայլի։ Իսկ չեք ասի, ինքը այսինքն վճարողունակ է, բան, սնանկ չի հայտարարված, իր անվան դիմաց գույքեր կան, այսինքն փոխհատուցման դեպքում կարող եք իրենից այդ գումարը հեռացնել։ Հենց կոնկրետ իր անունով ոչ մի գույք չկա, ինքը անգամ բանկային քարտ չունի իր անունով։ Իսկ այնց կունենան էլի։ Տղան ինքը իմիջիայլոց ես ձայնագրություն ունեմ մի քանի օրվա առաջ, որ ինքը ասում է, մարդու հետ է խոսում, ձայնային է ուղարկել ու ասում է, որ բան, 4 միլիոնի համար ինձ ոչ մեկ չի դատելու, եթե դատեն էլ, փողը վճարելու եմ, դուրս գամ։ Ինքը գիտի, Աստված իրա հետ։ Նիկոլ Փաշինյանին հանդիպելու մասին առաջին անգամ եք բարձրաձայնում։ Այո։ Ես երրորդ տարին է գտնվում եմ Հայաստանում, ապրում եմ վարձով, մենակ։ Ես երբեք իրենց ոչ մի հարցով չեմ դիմել։ Ինձ պետք է, ինձ անհրաժեշտ է, ես այս հարցով իրան հանդիպենք, ես իմ հարցը, ինձ թվում է մենակ ինքը այս հարցին լուծում կտա։ Հույս ունեք, որ Հույս ունեմ, որ կընդունի, հույս ունեմ, որ իմ հարցին անհապաղ լուծում կտան, որովհետև այսօր 12,000 դոլարը իմ նման մարդուն, ամեն ինչ կորցրած մարդու համար չափազանց շատ մեծ գումար է։ Այն դեպքում, երբ որ ես դա ոչ տոկոսով եմ տվել, ոչ պարտքով եմ տվել, ես տվել եմ իմ երեխեքի քարերը սարքելու համար։ Այսօր Փաշինյանը ստատուս է գրել մեկ այլ տիպի խաբեության զոհ դառնալու հետ կապված, երբ որ մարդուն ինչ-որ ֆինանսական կեղծ բուրգի մեջ էր ներքաշել, խնդրում էր, հորդորում էր քաղաքացիներին զգոն լինել, չխաբվել եւ այլն։ Հիմա ձեր այս խնդրի դեպքում չեք կարծում, որ ամեն ինչ կավարտվի զուտ հերթական հնարավոր է մի ստատուսով, էլի, բայց ոչ էական գործողություններով։ Եթե Հայաստանում դեռ չի մահացել այն փաստը, որ զոհվածին կարելի է հարգել, չգիտեմ, կարող է եւ հերթական ստատուսով ավարտվի, բայց մեծ հույս ունեմ, որ տենց չի լինի, որ կգտնվեն իրանց մեջ խիղճ, իրանք կարող են այս հարցին լուծում տալ, որովհետեւ սա այն հարցն է, որ չգիտեմ, մարդիկ լսում են, փշակ խաղում են։ Այսօր դուք նստացույց հրաժարվել եք, այսինքն այդ մտքից ամեն դեպքում։ Հորդորել ենք, որ չանի։ Տիկին Ռուզաննայի հորդորելով ես չեմ անի նստացույց, բայց եթե իմ հարցին լուծում չտրվի, նորից հունվարի 20-ին դա հետաձգվի, այդ ժամանակ արդեն նստացույց կանեմ։ Տեսեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ դարձրել են մի երկիր, որտեղ մի գրառման համար կարող է մի ամբողջ ԱԱՑ գունդ մտնել մարդու տուն, այդ մարդուն պարկացնել իրանց սիրելի ասֆալտին ու տանել խայտառակ ձևով, կամ մի խոսք ասելու համար, բայց մի ամբողջ շորթում կատարած այս երկու տղաներին կորցրած ընտանիքից այդ արդարադատությունը չի կարողանում, ինչպես է չեն կարողանում մտնեն, այդպես ձեռքերը բերման ենթարկեն դատարան։ Երբ որ մի լրագրողի մի հարց է լինում, միանգամից ասում են դուք չեք եկել, բերման ենք ենթարկում, կամ մի ընդդիմադիր գործիչ միանգամից բերման ենթարկելու ձևերը գիտեն։ Հիմա եկել ենք, ասենք բերման ենթարկեք, բերման ենթարկեք, թող գա պատասխան տա։ Եթե դուք դա էլ չեք կարող, տիկին Ալան մենակ չի լինելու այստեղ նստացույցի արդեն։